Մեքսիկոյում տորտիա պատվիրելու համար երկար հերթեր են գոյանում։ Տորտիան համարվում է Մեքսիկայի ավանդական ուտեստների, ինչպիսին տակոն է, հիմնական բաղադրիչը, սակայն գները սերընթաց աճում են։ Այստեղ աշխատողները շարունակում են արտադրել լոշիկները, սակայն դրանց պատրաստման համար անդրաժեշտ բաղադրիչները թանկացել են։ Մեքսիկոյում 1 կիլոգրամ տորտիայի արժեքը 18 պեսոյից հասել է 22-ի, իսկ Մեքսիկայի այլ նահանգներում նույնիսկ մինչև 25 պեսոյի։ Այս տորտիևյան վերջին 1 տարում առնվազն 3 անգամ ստիպված է եղել բարձրացնել իր արտադրանքի գները։ Ամեն րոպե գները բարձրանում են, ամեն ինչն է թանկանում, էլեկտրաէներգիան, ջուրը, և դա անդրադառնում է հաճախորդի գրպանի վրա։ Բնական է, որ մարդիկ զարմանում են, թե ինչու է այսքան կարճ ժամանակահատվածում գինը այդպես բարձրացել։ Ռուսաստանի և Ուկրաինայի միջև պատերազմի հետևանքները զգացվում են հազարավոր կիլոմետրեր հեռու Մեքսիկայում։ Ուկրաինան հացահատիկի խոշոր արտադրողներից մեկն է, ներառյալ եգիպտացորենի, որը տորտիաների հիմնական բաղադրիչն է։ Հակամարտությունը խաթրել է մատակարարման այս կարևոր շղթան, այլ շուկաներից բավարար քանակությամբ եգիպտացորենի մատակարարումը ևս խնդրահարույց է։ Se pierden cosechas. En ese entonces recuerdo que en Brasil Բրազիլիայում և Հարավային Ամերիկայի շատ շրջաններում եգիպտացորենի ակնկալվող քանակության բերք չի ստացվել, նույնը Միացյալ Նահանգներում, որոշ տեղերում երաշն է պատճառ եղել, սակայն Ուկրաինայի դեպքում խնդիր այն է, որ դադարել է արտահանումը և արտադրությունը։ Մյուս երկրները կարողացան գնել և մթերել հացահատիկ, իսկ Մեքսիկան դա չարեց։ Լոս Կուերոս Տակերյան նույնպես ֆինանսական դժվարություններ է կրում։ Տակո պատրաստող Լուիս Կարլոս Պոլոն հուսով է, որ չի կորցնի իր հաճախորդներին, սակայն բողոքները չեն դադարում։ Մենք միշտ փորձում ենք լավագույն սպասարկում ապահովել մեր հաճախորդների համար, որպեսզի նրանք շարունակեն գալ մեզ մոտ, թեև երբեմն նրանք վրդովում են, բայց այլ ելք չունենք և ստիպված բարձրացնում ենք տակոյի գինը։ Կարևոր չէ, թե որքան համեղ են տակոները, եթե ոչ ոք չկարողանա դրանք գնել, բիզնեսը կփլուզվի։ Հաճախորդ Ալեխանդրո Ռամոս Գարսիան եկել է ճաշելու, սակայն իր նախատեսած գումարը այլևս չի բավականացնում։ Sí afecta porque está incrementando el precio de la tortilla, o sea, se incrementa. Նախկինում 50 պեսոյով ես կարող էի գնել 3 տակո եւ կուշտ ուտել, իսկ հիմա միայն 2 տակո կարող եմ ինձ թույլ տալ եւ այն էլ առանց ըմպելիքի։ Տորտիան նաև քեսադիաների հիմնական բաղադրիչն է։ Ջենիֆոր Մոնրոն 10 տարի պատրաստում է փողոցային սնունդ։ Նրա բիզնեսը կախված է տորտիաների համար օգտագործվող եգիպտացորենային խմորից։ Նա փորձում է գները չբարձրացնել, հաճախորդներին չկորցնելու համար։ Եգիպտացորենը խիստ թանկացել է, իսկ մենք ստիպված ենք գինը նույնը պահել, այլապես կկորցնենք մեր հաճախորդներին։ Հոմերո Լոպեսի կարծիքով գների բարձրացումը նշանակում է, որ ավելի և ավելի շատ մեքսիկացիներ դժվարությամբ են հոգում իրենց հիմնական կարիքները։ Ամենասարսափելին այն է, որ եթե մեքսիկացին չի կարող իրեն թույլ տալ տորտիա գնել, ուրեմն նա գումար չունի այլ բաների համար, օրինակ ծառայություններից օգտվելու։ Ամբերտ ցանկացումների արդյունքում այս ամենամեքսիկական սննդամթերքը կարող է շատերի համար անհասանելի շքեղություն դառնալ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։